Հայաստանում տեխնոլոգիական զարգացման կարևոր հանգրվանի մասին է ազդարարում այս զանգը։ Դալան տեխնոպարկը պաշտոնապես հայտարարում է իր առաջին պարտատոմսերի թողարկման մասին։ Տեղաբաշխողն է Կուբ Ինվեստ ներդրումային ընկերությունը։ Այս քայլը դառնում է վստահության նոր մակարդակ ոչ միայն ներդրողների, այլև ողջ շինարարական և տեխնոլոգիական շուկայի համար։ Այսօր նախատեսում ենք տալ մեկնարկը մի միջոցառման, որի նշանակությունը թե մեր, թե մեր գործընկեր Կուբ Ինվեստի համար կարևոր է վստահություն ձեռք բերելու համար մեր հետևորդների շրջանում։ Բավականին, ինչպես պարոն Անդրեասյանը նշեց, ամբիցիոզ պրոյեկտ ունենք այսօր, տարածաշրջանում կարելի է ասել բացառիկ, և մենք էլ որպես ներդրումային ընկերություն և այս պարտատոմսերի տեղաբաշխող շատ ուրախ ենք, որ գտնվում ենք այս պրոյեկտի կողքին։ Պարտատոմսերի տեղաբաշխողն է Կուբ Ինվեստ ներդրումային ընկերությունը դրամային և դոլարային տարբերակներով 3 տարվա մարման ժամկետով։ Այս քայլով Դալան տեխնոպարկը ոչ միայն ամրապնդում է իր ֆինանսական հիմքերը, այլ նաև բացում է դռները այն ներդրողների առաջ, ովքեր ուզում են մասնակցել Հայաստանի տեխնոլոգիական ապագայի կառուցմանը։ Ունենք դրամային և ԱՄՆ դոլարով արտահայտված պարտատոմսեր, որոնց ծավալներն են 2,5 միլիարդ դրամ և 10 միլիոն ԱՄՆ դոլար, և դրամային և դոլարային պարտատոմսերը թողարկվել են 36 ամիս ժամկետով, այսինքն 3 տարի մարման ժամկետ ունեն։ Տոկոսադրույքները դոլարային պարտատոմսերի դեպքում 8,75%, դրամային պարտատոմսերի դեպքում 13,5%։ Դալան տեխնոպարկը Հայաստանի նորագույն պատմության ամենախոշոր տեխնոլոգիական և բիզնես կենտրոններից է՝ շուրջ 160 միլիոն դոլար ընդհանուր ներդրումներով։ Շինարարությունը մեկնարկել է 2023-ի սկզբին և արդեն պատրաստ է կմախքի շուրջ 80%-ը։ Նախագծի ավարտը նախատեսվում է 2026-ի վերջին։ Եզակի, ուրեմն, կենտրոն է լինելու ոչ միայն Հայաստանում, այլև ամբողջ տարածաշրջանում։ Այն հագեցված է լինելու ժամանակակից, նույնիսկ գերժամանակակից ինժեներական լուծումներով։ Կենտրոնը կառուցվում է միջազգային LEED և WOMO ստանդարտներին համապատասխան, ապահովելով էներգոարդյունավետություն և խելացի կառավարման համակարգեր։ Այստեղ գործելու են ավելի քան 3000 աշխատատեղեր, իսկ ընդհանուր մակերեսը կհասնի 154 հազար քառակուսի մետրի։ Տեխնոպարկը ներառելու է գիտահետազոտական լաբորատորիաներ, ֆուդկորտեր, սպորտային ենթակառուցվածքներ, հյուրանոցային հատված և միջոցառումների սրահ։ Դալանը նոր խոսք է մեր տնտեսության մեջ, ինքը նոր խոսք է ընդհանրապես բիզնեսի կազմակերպման մեջ։ Դալանի ամենահիմնական ասելիքը լինելու է հետևյալը՝ մեկ հարկի տակ համախմբել ամենատարբեր բիզնեսների, ոլորտների ներկայացուցիչներին, ստեղծել ենթակառուցվածքներով հագեցված, ուրեմն, միջավայր, որտեղ որ մարդիկ կարողանան ազատ գործել, ստեղծագործել, ծավալել իրենց գործունեությունը, սկսած հասարակ ներդրողից, վերջացրած ամենաբարդ մտավոր աշխատանք պահանջող գործունեությունը։ Դալան տեխնոպարկը հավակնում է դառնալ Երևանի այցեքարտերից մեկը, նորարարության և համագործակցության խորհրդանիշ։ Սրա մասին նաև Երևանում այսօր ընթացող միջազգային Plus Forum Finovate Armenia 2025-ի մասնակիցներին են տեղեկացնում։ Պարտատոմսերի տեղաբաշխումը սկսված է ու կշարունակվի մինչև 2026 թվականի փետրվարի 10-ը։ Կանխատեսելի ու կայուն եկամուտ ապահովել ցանկացող ներդրողներին սպասում են։ Աննա Գրիգորյան, այսօր։